Բարև ձեզ հարգելի ընկերներ, երեկվա իմ տեղադրած գրառման արդյունքում ստացա բազմաթիվ արձագանքներ, բազմաթիվ նամակներ, մարդիկ ես նույնիսկ չէի պատկերացնում, որ այսքան ինքը կհետաքրքրի, խոսքը վերաբերվում է Բագրատ arczepiskopos Գալստանյանին, Սրբազանին ուղղված իմ 3 հարցերին եւ իմ հրավերին մարտի 19-ին գալ Կամեր 23 փապ եւ մասնակցել քննարկմանը։ Մի քանի բառով ուզում եմ ներկայացնեմ, որն է դրա նպատակը, նաեւ քանի որ ուղիղ կոմունիկացիա չունեմ Բագրատ Սրբազանի հետ, հուսով եմ ինչպես իմ այլ քննադատական խոսքեր իրան արագ տեղեկացնում էին, այս հրավերի մասին էլ իրան կտեղեկացնեն, մեծ սիրով եմ հրավիրում, ընդ որում առանց ինչ-որ տողատակերի, առանց ինչ-որ բաների, հա, ես միայն ողջունում եմ ցանկացած ոչ մենք դեմ չենք, մենք հեսա կասեմ ովքեր ենք մենք էլի փողոցային պայքարին մենք ըստ էության իշխանապողության այլ տարբերակ չենք տեսնում մենք մարդիկ ենք հավաքի մասնակիցները նախորդ հավաքի օրինակով եմ ասում անցյալ չորեքշաբթի օրը մարտի 12-ին տեղի ունեցած ովքեր ցուցարարներ ենք sense բարձ անունով ասեմ մենք ցուցարարներ ենք մենք քաղաքական գործիչներ չենք, մենք հասարակ ժողովուրդ ենք, ասենց ասեմ, հա։ Մենք չունենք նախընտրելի տեխնացու, մենք չենք ուզում բրթենք X-ին կամ Y-ին իշխանության, մեր համար լրիվ մեկ է թե իշխանապողության արդյունքում ով կգա իշխանության, քանի որ մենք վստահ ենք, որ ցանկացած մարդ հաստատ հայ, հաստատ ավելի արդյունավետ կկառավարի քան հիմա իրականացվում է այդ կառավարումը։ Մենք ցանկանում ենք իշխանապողություն, մի բառով եթե ասեմ, հա։ Մենք մարդիկ ենք, ում այս տարիների ընթացքում բարբերաբար կանչում են տարբեր առաջնորդներ փողոց, իսկ վերջում իրենց տապալման համար անպայման մեղադրում են մեզ։ Ժողովուրդը դուրս չեկավ եւ այլ եւ այլն։ Այ մենք այդ ժողովուրդն ենք։ Հունվարից ես սկսել եմ մի գործընթաց, որը շարունակում եմ մինչև հիմա։ Դրա մոտարար լեյտմոտիվը հետևյալն էր, որ այլևս անհնար է ոչ արդյունավետ պայքարների մասնակցել, այլևս դա ճիշտ չի, որովհետև ամեն մի անարդյունավետ պայքար, լավ չմտածված, անվճռական պայքար ինքը սովորաբար իր հետևից նաև ամրապնդում է որպես հետք Նիկոլ Փաշինյանի իշխանությունը։ Հետևաբար հաջորդ փողոցային պայքարի մասով մենք ունեինք հայտարարություն, մենք այդ մասին այստեղ էլ քննարկել ենք բազմաթիվ անգամ, որ պետքա տեղադրվեն ֆիլտրներ, հարթակի առաջնորդության հարթակի ֆիլտրներ ու հենց հասարակ ժողովրդի կողմից եւ այդ ֆիլտրներով պետքա ծնվի առաջնորդությունը հարթակի եւ արդյունավետ առաջնորդությունը։ Կրկնում եմ, սա ամենևին չի նշանակում, որ մենք ունենք ինչ-որ նախասիրված մեկը կամ չսիրված մեկը, որին չենք ուզում կամ ուզում ենք։ Բացարձակ մենք չենք կարծում, այդքան միամիտ չենք, որ ամեն ինչ լուսնից մարդիկ են գալու ու իշխանապողություն իրականացնեն։ Էլի ըստ էության նույն քաղաքական ուժերի շրջանակներում, նույն մարդկանց, նույն գործիչների շրջանակներում կարելի է իմ կարծիքով ստանալ լավ, վճռական, ճիշտ արդյունավետ պայքարող հարթակ։ Սա իմ կարծիքն է, ինչը հիմնավորված է թե սոցիոլոգիական տարբեր հետազոտությունների ուսումնասիրությամբ, թե նախորդ պայքարների, սխալների, բացթողումների, վրիպումների
վերհանմամբ եւ էլի ուսումնասիրությամբ ասենց ասեմ, անդամասն։ Ըստ էության շատ լուրջ եւ մեծ օգտակար ինֆորմացիա է կուտակվել, որը եթե ճիշտ առաջնորդ լինի, այսինքն ճիշտ առաջնորդը նկատի ունեմ կարողանա բավարարել այն ֆիլտրներին, որոնք բարդ չեն, իրանք պարզ ֆիլտրներ են, ինչը ներկայացնում է հանրություն այդ առաջնորդի համար, այդ բավարարած ֆիլտրները բավարարած առաջնորդի համար, սա շատ օգտակար տեղեկատվություն է, սա շատ օգտակար ուսումնասիրություն է, այնպես որ կարծում եմ պետքա դաժե ուրախ լինի, եթե առաջնորդի նպատակը իրականում հաղթելն է, ցանկացած առաջնորդ պետքա ուրախ լինի, որ ունի կա իր ձեռքի տակ նման մեծ լայնածավալ հետազոտություն, ուսումնասիրություն իր հետևություններով եւ այլն։ Մենք դա պատրաստ ենք ցանկացած առանց որևիցե մի սահմանափակման, առանց որևիցե մի բացառության, ցանկացած քաղաքական առաջնորդի հետ, որը առաջնորդության հայտ կներկայացնի եւ կբավարարի այդ ֆիլտրներին, մենք պատրաստ ենք այդ մեր սուղ գիտելիքները, համեստ գիտելիքները որպես աջակցություն կիսվել, որպեսզի ավելի արդյունավետ տեղ ունենա ամեն ինչ։ Կրկնում եմ, ամեն տապալված շարժում, դա ես չեմ ասում, դա սոցիոլոգիան է ցույց տալիս, 6 տարվա սոցիոլոգիան, ամեն տապալված շարժում ի վերջո իր հետևից բերում է Նիկոլ Փաշինյանի վարկանիշի ամրապնդմանը հանրության շրջանում ապացիկ տրամադրությունների, հիասթափությունների եւ այդ էմոցիոնալ կաչելյաները, որ տիպը մարդիկ սկզբում բան են, բանի մեջ են, ստագնացիայի մեջ են, հետո ինչ-որ մեկը գալիս ասում անպայման հաղթելու ենք, կրելու ենք, չգիտեմ եւ այլն, մարդկանց մոտ առաջանում են հույսեր, հետո խոր հիասթափություն, հետո նորից հիասթափություն։ Այդ էմոցիոնալ կաչելյաների մեջ մենք այլևս կներեք չենք ուզում հայտնվել։ Բայց ելի եմ ասում, դա չի նշանակում, որ մենք ինչ-որ ձևով ուզում ենք, որ խանգարենք ինչ-որ մարդու կամ չգիտեմ, վատ լինի, ոչ, բացարձակ մեր միտումը օգնելն է, աջակցելն է ուժեղ հարթակի։ Եվ կարծում ենք, եթե մարդը եթե չունի այդ բարձ հարցերի պատասխանները, ինչը ես երեք նկարագրել եմ, իմ կարծիքով անիմաստ կլինի այդ մարդու ընդունել որպես առաջնորդ, դա անվանել որպես փողոցային ինչ-որ համազգային շարժում եւ որևէ կերպ աջակցել հերթական էմոցիոնալ կաչելիային։ Մենք իհարկե այլ կանխավարկածով ենք առաջնորդվում, մենք կանխավարկածը այն է, որ կա առաջնորդ փողոցային պայքարի առաջնորդության հայտ, անպայման պետք է այդ հայտը քննարկել, հաշվի նստել այդ հայտի հետ, եթե այդ հայտը ներկայացնողը իրոք ցանկանում է հաղթի այդ բարձ հարցերին պատասխանելուց հետո անպայման օգնել նրան, աջակցել եւ այլն եւ այլն։ Հարցերը հետեւյալն են, կոնկրետ Բագրատ Սրբազանին, ինչի եմ հեսա նախապես ասում, որ ինչ որ թաքուն բան չենք անելու, մեր կրկնում եմ, մեր նպատակը Բագրատ Սրբազանին հրավիրելը մեր քննարկման, ոչ թե այնա, որ մենք տենց ինչ-որ հարցակվենք Բագրատ Սրբազանի վրա, ինչ-որ հանկարծակի բերեինք եւ այլն, ոչ։ Մենք նախապես ուզում ենք այդ հարցերը տանք եւ սիրով սպասենք այդ հարցերի պատասխաններով Բագրատ Սրբազանին։ Հարցերը հետեւյալն են. impeachment-ով է գնալու թե հրաժարականի պահանջով։ Սա շատ կարեւոր հարց է։ Սա ստրատեգիկ հարց է, սա պետք չի թաքուն պահել, իմաստ չունի դա թաքուն պահել, այսինքն եթե նախապես մենք չգիտենք վերջում են ծերում ինչ է լինելու, impeachment-ը ալնելու թե հրաժարական, դա լոգիկան պայքարի ամբողջությամբ անհայտ է դառնում։ Եվ տպավորություն է ստեղծվում, որ առաջնորդը ինքն էլ դեռևս չի որոշել ինչ է անելու, եւ տպավորություն է ստեղծվում, որ ուղղակի տենց առանց երկար մտածելու մտել է պայքարի թեմայի մեջ։ Տեվաբար, եթե Բագրատ Սրբազանը պայքարի հայտ է ներկայացրել, վստահ եմ ես, որ այդ հարցի պատասխանը ինձ հետաքրքրող
Բագրատ Սրբազանը անպայման ունենա։ Այսինքն ինքը փողոց է գեներացնում, մեծ կանչում է փողոց, ցուցարարներին, բանս ալս գալիս ենք աջակցում ենք, որ ինչ լինի վերջում։ Հրաժարականի պահանջ, թե impeachment։ Հետևաբար դրան նաև սա գալու է ենթա հարցը, որ եթե հրաժարականի պահանջ, ապա կխնդրենք հիմնավորել դրա արդյունավետության հաշվարկները, այսինքն ինքը ինչքանով արդյունավետ լինելու, ինքը ինչ որ հաշվարկ չէ պետք է լինի, այս տիպը հրաժարական, որովհետև սենց ինչ-որ բացատրություն կամ impeachment, որովհետև սենց։ Մեր անցած հավաքի ժամանակ կամեր 23-ի, որը տեղի ունեցավ մարտի 12-ին, մենք հասկացանք, որ արդյունավետ տարբերակը մեր կարծիքով դա impeachment-ն է։ Մենք դաժե երրորդ տարբերակել էինք քննարկում, ընտրություններ, որը կարծում եմ ավելորդ կլինի Բագրատ Սրբազանի հետ քննարկել, որովհետև Բագրատ Սրբազանը փողոցային պայքարի հայտ է ներկայացրել, իսկ ընտրությունները փողոցային պայքարի տրամաբանության մեջ չեն։ Չնայած բոլոր տարբերակներում անպայման գեներացված փողոցային պայքարը անհրաժեշտություն է։ Հաջորդը, եթե impeachment-ն է, ես ենթադրում եմ, որ impeachment-ն է, ավելին ասեմ, ես ունեմ տեղեկություն, որ impeachment-ն է, ասենց շատ ձևեր չթափեմ, հա։ Այդ դեպքում պետք է խնդրենք Բագրատ Սրբազանին հանրությանը կոչ անելուց առաջ, այսինքն մարդկանց փողոց կոչ անելուց դուրս գալուց առաջ, անպայման հրապարակի վերջապես, որովհետև 3 տարվա մեջ ընդդիմությունը բազմաթիվ անգամ խոստացել է, երբեմն նաև կներեք, բայց անամոթաբար խաբել է, որ գոյություն ունի ինչ-որ impeachment-ի թուղթ, բայց վերջում պարզվել է, որ դա լկտի սուտ է։ Հիմա, եթե դա impeachment-ն է, Բագրատ Սրբազանի առաջարկը, հետևաբար մենք ուզում ենք անպայման տեսնենք այդ impeachment-ի թուղթը, դա ոչ մի բան չի պարտավորեցնում իրականում, այսինքն եթե ինքը impeachment-ի թուղթը հրապարակում է ու տակը գոնե առնվազն 1 պատգամավոր ցանկացած խմբակցությունից էական չի ստորագրությամբ։ 1 պատգամավորի ստորագրությամբ impeachment-ի թուղթը, դա մենք պետք է տեսնենք մեր աչքով, մենք ցուցարարներս պետք է տեսնենք անպայման, դա պետք է հրապարակվի իր ճաշակով իր ցանկությամբ, իր նախասիրությամբ ցանկացած պատգամավորի գոնե 1 պատգամավորի ստորագրությունը լրիվ բավարար է։ Impeachment-ի տեքստ, տակը 1 պատգամավորի ստորագրություն։ Ոչ թե հայտարարություն, ոչ թե կոչ, ոչ թե կենաց, ոչ թե երկուպար, ոչ թե ոչ impeachment-ի կրկնում եմ տեքստ եւ տակը այդ impeachment-ը գեներացնող գոնե առնվազն 1 պատգամավորի ստորագրություն։ Նոր դրանից հետո այդ կոչերը մարդկանց փողոցանելու իմ կարծիքով արդեն կլինեն լեգիտիմ։ Այսինքն մարդը սկսում է process, գեներացել է թուղթ, փաստաթուղթ, դա արդեն փաստաթուղթ է։ Բան չի էլի։ Այն նախորդ թղթերը, գիտեք ինչքան թուղթ են տենց ցույց տվել դիմությունը 100 հատ։ Բայց սա պետք է լինի թուղթ, իրական impeachment-ի թուղթ, տակը 1 պատգամավորի առնվազն, գոնե 1 պատգամավորի ստորագրությունը լրիվ բավարար է։ Այդ դեպքում նոր Բագրատ Սրբազանը կարող է ակնկալի մեր, այսինքն ցուցարարների աջակցությամբ։ Այդ դեպքում մենք կլծվենք այդ փողոցային գործընթացի ամբողջական աջակցությանը։ Այդ դեպքում մենք մեր ամեն ինչը կդնենք այդ գործընթացի կատարածմանը։ Հակառակ դեպքում այդ աջակցությունը ուղղակի պրոստը չի լինի, որովհետև չեն կարող աջակցել ոչ մի բանին։ Բագրատ Սրբազանին դեմ ոչ մի բան անձնապես չունեմ, հարգում եմ, խնդիր չի, ես ինչպես անձնապես մեկ անգամ եմ կյանքում շփվել, շատ նորմալ իմ կարծիքով շատ բարեհամբույր շփում ա եղել, շատ կարճ, ընդհանրապես ողջունել ենք իրար։ Եվ ես իր դեմ ոչ մի բան չունեմ, հակառակը շատ կողմ եմ, ես
բացի գործնական քննադատություններից նաև բազմաթիվ անգամ շեշտել եմ, որ սրբազան շարժումը, որը իր տեսակով, իր կազմակերպչական վիճակով տապալվեց իհարկե, բայց ունեցավ երկու շատ կարևոր ձեռքբերում, որոնք ոչ մի այլ շարժում նախորդիվ չեն ունեցել։ Դա համախմբման օրակարգներ, երբ որ մենք տեսանք տարբեր իրար հետ չաֆիլացվող, իրար հակառակորդ մարդկանց համախմբումը մեկ օրակարգի շուրջ։ Դա հաջողվել է վերջին 7 տարում միայն սրբազան շարժմանը։ Եվ առարկայական տեսանք, որ Նիկոլ Փաշինյանը այլևս չունի ժողովրդական աջակցություն, դա տեսել ենք մեկ օր, դա մայիսի 9-ն է եղել։ Այսինքն մարդիկ, լիքը մարդիկ, ոնց կանենք տեսնեինք, բան։ Մինչև այդ գրում են, որ դու չունես ժողովրդի աջակցություն, ինչ-որ մարդիկ խոսում էին դրա մասին, mēs դա չենք տեսել։ Հիմա սրբազան շարժման շնորհիվ մենք դա արդեն գիտենք եւ Նիկոլ Փաշինյանը այլևս ժողովրդի աջակցություն բառը շատ տենց վախվորած կերպով ասում կամ խուսափում արտաբերի, որովհետեւ ինքը չունի ժողովրդի աջակցություն։ Մի կողմ եմ թողում, ուր դա գնաց, ինչի բան եւ այլն, դրա մասին խոսել ենք շատ, ընդ որում խոսել եմ սրտացավորեն, անկեղծ ասում եմ, առանց որևիցե թույնի, թարախի, ինչ-որ չարախնդության բան եւ այլն։ Ես սրտանց ուզեցել եմ, որ սրբազան շարժումը հաջողվի։ Ես այդ ժամանակ բանտում եմ եղել, եթե այս բանտում չլինեի ես եւ իմ ընտանիքի անդամները, իմ ընկերները միասին կլինեինք հրապարակում, այդ ժամանակ թե իմ ընտանիքի անդամները, թե իմ ընկերները եղել են բացի ինձանից, որովհետև ես բանտում եմ եղել։ Եթե հետ տանք ժամանակը ու ես բանտում չլինեի, ես այո կլինեի մայիսի 9-ին հրապարակում, ես կարծում եմ դա ճիշտ որոշում կլիներ։ Հաջորդ հարցը, երրորդ հարցը, ունեք արդյոք սրբազան հայր ծրագիր, իշխանապողության ծրագիր, այսինքն քայլերի հերթականություն, բաժանած օրերի, թայմինգով, մոտարապես կարա դա լինի, չեմ ասում, պլյուս մինուսներ կարա ունեն այդ ցանկացած ծրագիր, ինքը բան չի էլի, ճշգրիտ գիտություն չի, որ մենք տենց ինչ-որ բան անենք, բայց իմ կազմակերպած ցանկացած գործընթաց ունեցել է շատ հստակ ճշգրիտ գիտությանը մոտ ժամանակացույց, մի քանի տարբերակներ եւ այլ եւ այլ։ Ունեք արդյոք այդ ծրագիրը սրբազան հայր։ Եթե ունեք, ապա մենք խնդրենք այդ ծրագիրը հրապարակեք։ Դա խնդրանք է, դա հարց չի։ Հարցը հետեւյալն է, ունեք այդ ծրագիրը թե ոչ։ Եթե ունեք, ապա խնդրենք դա հրապարակեք։ Երկրորդ մասը խնդրանքի տեսքով է։ Եթե դուք դա հրապարակեք, մենք դա իմանանք, ընդ որում անկեղծ եմ ասում, իհարկե չի լուսաբանվելու այդ հանդիպումը, Կամեր 23-ի ենթադրվող հանդիպումը, Պարագրաց սրբազան հետ ընդհանրապես։ Այստեղ հանդիպումները չեն լուսաբանվում, որովհետև կամերաների առաջ սովորաբար գործիչները ուրիշ վարք են դրսևորում, քան առանց կամերաների ավելի անկեղծ են լինում մարդիկ, իսկ մենք ուզում ենք, որ ավելի անկեղծ զրույց գնա։ Դա համար չի լուսաբանվելու այդ հանդիպումը եւ ինչպես մնացած հանդիպումները։ Բայց ենթադրում ենք նույնիսկ ինչ-որ հնարավոր է ինչ-որ ուտեճկաներ լինեն, վստահ եմ ասում, նույնիսկ չեմ ենթադրում, ունես որ այդ հրապարակման պահով դրա համար է դա խնդրանքի տեսքով, որովհետեւ եթե կա այդ ծրագիրը, դա ձեր ծրագիրն է, դուք պետք է այդ ծրագրի մասով որոշում կայացնեք, բայց ամեն դեպքում գոնե վստահացրեք մեզ, որ կա այդ ծրագիրը, դա արդեն ոնց որ ոչ թե խնդրանք է, այլ ոնց որ պարտադիր կետ է, հա, մենք անպայման ուզում ենք իմանանք, որ գոյություն ունի ծրագիր, ոչ թե նախորդ շարժումների նման, տենց ինչ-որ ակնարկներ, ինչ-որ կոչեր, գեղարվեստական բովանդակությամբ, ինչ-որ Նիկոլը չկա, մնացել այսքան, չգիտեմ ինչ, մենք ուժեղ ենք, մենք կհաղթենք, չարին, բարու բան, այդ չէ ախպեր։ Ծրագիր, կոնկրետ գործողությունների հերթականություն բաժանած տեի, այսինքն ժամանակի մեջ։ Իսկ ինչքան է տևելու այդ փողոցայինելու այդ մեր process-ը, ըստ ձեր գնահատականով ասենք 7 օր, 10 օր,
Արդյոք սա վերջին փուլն է, թե տենց ինչ որ էլի փուլեր են ելնելու, ոնց որ անցած անգամ ասիկ որ դուրս ենք եկել այս փուլից, մտնում ենք այն փուլ, ոնց то есть ասեմ, սա կարող է տենց ինչ որ անverջ բան է, դել ենք էլի ուզում իմանանք ոնց որ նախապես նախքին շարժումների ժամանակ իմ գործելավոճն է եղել երբեք չքննադատել պայքարը process-ի մեջ։ Ես տենց եմ արել։ Դիմադրության շարժման ամբողջ ընթացքում ես նույնիսկ մեկ բառ քննադատական խոսք չեմ ասել, օրինակ։ Սպասել եմ համբերատար, մինչև նույնիսկ շարժման ավարտից հետո սպասել եմ մինչև վերջին քաղբանտակյալը դուրս է եկել բանտից, նոր ես խոսել եմ, իմ դիտարկումները արել եմ այդ շարժման հետ կապված։ Հիմա այդպես չի լինելու։ Ուղղակի տենց համընկել է, ձեր անձի հետ չի կապված, սրբազան հայր, ուղղակի տենց համընկել է, որ հիմա այլևս նախ տենց շատ տարբերակներ չունենք երկար փորձելու։ Ամեն ինչ շատ արագ է զարգանում։ Հիմա այս պահին կա նաև ես ասել եմ այդ մասին աշխարհակաղակական պատուհան, հստակ պատուհան Նիկոլ Փաշինյանի փոխելու եւ հետեւաբար կատաղի պայքար ենք տալու այն մարդկանց դեմ, ովքեր չհիմնավորված կերպով կփորձեն պրոստը տես հանուն ինչ-որ փորձենք տնենք կստացվի թե չէ տարբերակով փողոցային ինչ-որ բան գեներացնել եւ կատաղի աջակցելու ենք այն մարդկանց, ովքեր որ իրական առաջնորդություն կստանձնեն ու իրական պայքարի կտանեն ընդդիմադիր տրամադրություններ ունեցող մարդկանց։ Իմ կարծիքով դա շատ արդար եւ օրինաչափ մոտեցում է։ Եթե կրկնում եմ այդ ֆիլտրները կհաղթահարենք, այդ հարցերը մեր ունենք, չէ՞, կուտակված հարցերն ենք, վաղը մյուս օրը կոչ եք անելու մարդկանց փողոց դուրս գան, ես ենթադրում եմ, ավելի ճիշտ կլինի այդ մարդիկ նախապես իրանց վստահությունը շատ է չարաշահվել։ Շատ, դուք տեսել եք, ստեղ եք ապրել, Հայաստանում եք ապրել, այդտեղ տեսել եք ամեն անգամ, որ այդ մարդիկ ինչ-որ վստահել են, խաբվել են, չեն ստացել արդյունք, վստահել են, ծեծվել են, դուրս են եկել փողոց, ձերբակալվել են, շուրջ հալածանքների մեջով են անցել, բայց հիմա ամոթ չի չհարցնելը։ Իմ կարծիքով ամոթ չի։ Ամոթ է առանց իմանալու անգիտակից գնալ ինչ-որ աջակցություն ցուցաբերել անունը դնելով Նիկոլի դեմ պայքար, բայց արդյունքում դրանից ավելի ուժեղանում է Նիկոլ Փաշինյանի իշխանությունը։ Իմ կարծիքով դուք պետք է որ իմ հետ համաձայն լինեք այս կետում։ Դեպաբար ողջունում եմ փողոցային պայքարի ցանկացած որոշումը ողջունում եմ, որովհետև փողոցային պայքարը ինքը լուծումը։ Եվ պատրաստ եմ աջակցության, մեծ սիրով, մեծ նվիրումով, բայց ունեմ իմ հարցերը։ Այդ հարցերի սպառիչ պատասխաններից հետո կլինի աջակցություն։ Չլինի սպառիչ պատասխաններ, անպայման այդ մասին հրապարակային կասվի, կներկայացվի, որ այս հարցերում չստացանք պատասխաններ, տարաձայնություններ կամ ընդհանրեն չգիտեմ չունեցանք մեր հարցերի պատասխանը, հետեւաբար անիմաստ են գտնում աջակցել մի process-ի, որտեղ կան 3 առնվազն անհայտներ X-եր կան, էլի 3 հարցերի տեսքով, առայժմ 3 հարցերի, որտեղ այդ հարցերի հետ կապված էլի հարցեր կա, impeachment-ի հետ կապված հարց կա եւ այլն։ Հենց դա քննարկման տեսքով հիմնական հարցերը 3-ն են, որ ես տվել եմ եւ անսպասելի շատ մեծ աջակցություն է ստացել այդ 3 հարցերը։ Ես իմ համար անսպասելի էր։ Ես չէի սպասում։ Եվ սիրով հրավիրում եմ նաեւ բոլոր այն մարդկանց, ովքեր կցանկանան ներկա լինել այդ քննարկմանը մարտի 19-ին ժամը 19:30-ին կսկսվի այդ քննարկումը։ Նախապես պետք է խնդրեմ կամ ամրագրեք իմ հետ, ամրագրում արեք, որովհետև տեղի խնդիր ունենք մենք։ Կամ Սամվել Վարդանյանի հետ ես կոմենտներում իր ակտիվ լինքը կնշեմ, կարող եք իրան գրել։ Քննարկման թեման էդ է։
դրանից դուրս ոչինչ պրոստը չենք թողելու, որ ոչ մեկ խոսա։ Այդ Բաղդադ Սրբազանի փողոցային պայքարի հայտը, որը ապրիորի ողջունում ենք եւ ունենք հարցեր, այդ 3 հարցերը։ Impeachment-ով ենք վերջացնելու այդ ամեն ինչը թե հրաժարականով, եթե impeachment անպայման պետք է լինի մինչև փողոցային փուլը հրապարակված impeachment-ի թուղթ, ու մենք չեսնի էլի, չխաբվենք հերթական անգամ։ Մենք մեր կանխավարկածն է, որ չենք խաբվելու, այսինքն ես չեմ ուզում, որ այտենց ինչ-որ վատ բան ասեմ, հələ որ ոչինչ չկա։ Impeachment-ի թուղթը հրապարակված առնվազն 1 պատգամավորի ստորագրությամբ եւ ծրագիր կա, քայլ առ քայլ թայմինգով փողոցային պայքարի, թե չկա, եթե կա, կխնդրենք Սրբազան հայրը թող հրապարակի։ Մի խոսքով, այս սրա շուրջ է այդալու քննարկումը։ Ոնց որ քննարկումը մինչև գիշերը 12:30 ստևեց բավական ակտիվ, ինձ հաջողվեց այդ մոդերացիան այնց անել, որ շատ այս կոմենկոմ չտվայտվենք, որովհետև մարդկանց մեջ էլ ասելիքը կուտակված է, ինչ որ sense մարդիկ ուզում են իրենց անպայման ասելիքը ասեն։ Էսա։ Հուսով եմ մենք մեր շատ པարզ հարցերի պատասխանները կստանանք, հուսով եմ որ առաջնորդությունը գեներացվի, հուսով եմ այդ շատ հաղթահարելի ֆիլտրները կանցնենք, հուսով եմ հա անպայման ընդհանրապես հրապարակայնության բանը այդ ֆակտորը անպայման պետք է հաղթահարվի, դա ուզեք բարի խորհուրդ վերցրեք, ուզեք չգիտեմ, խնդրանք, եթե ցանկություն կա վստահության, հանրության կողմից վերա նվաճելու այդ վստահությունը, ապա ամբողջ գործընթացը իմ կարծիքով պետք է լինի հրապարակային, եթե անձնական հանդիպում կունենանք, ավելի արդյունավետ ես այդ մասին կպատմեմ։ Այսքաններ հանդիպում ենք մարտի 19-ին ժամը 19:30-ին Կամեր 23 փաբում, ցանկացողները թող նախապես ամրագրեն իրանց ներկայությունը, որովհետև տեղը սահմանափակ է, ինքը այդպես ստադիոն չի, հրապարակ չի, որ այդպես շնիքը մարդ կա, էլի անսահմանափակ, շատ սահմանափակ տեղ է։ Լավ եղեք, շնորհակալություն, կհանդիպենք։